Բարև եւ բարի գալուստ WWDC 2019-ի ինչքան հնարավոր է հակիրճ հայերեն վիդեո անդրադարձը։ Ձեր հետ է Միկան Ամիկալիկից։ Արդեն շատ տարիներ Apple-ը անցկացնում է կոնֆերենցիա հունիսին եւ ներկայացնում է ինչ-որ մի նոր սերվիս, ծրագիր կամ տեխնիկա։ Սկսենք հենց TVOS-ից, որը Apple TV-ի ծրագիրն է։ Նոր թարմացման մեջ կարող եք ունենալ պրոֆիլներ եւ օրինակ ընտանիքում ամեն մեկը կարող է ունենալ իր սկզբնական էկրանը, հատուկ խորհուրդներով կապված թե ինչեր եք նայում եւ ինչիս եք օգտագործում ձեր պրոֆիլով։ Apple TV-ի վրա նաեւ կաշխատի Apple Music-ը, հենց նույն գաղափարով։ Այսինքն կարող եք գնել մեկ բաժանորդագրություն եւ օգտագործել ամբողջ ընտանիքով ամեն մեկը ձեր սեփական պրոֆիլով։ Իմիջիալոց նոր Apple Music-ի մեջ այսուհետ կարող եք երաժշտություն լսելիս տեսնել երգի տեքստը էկրանի վրա։ Կարծում եմ ընտիր կլինի կարաոկեների համար։ Իսկ բացի հատուկ joystick-ներից, որոնք աշխատում են Apple TV վրա, արդեն կարող եք խաղեր խաղալ Microsoft Xbox-ի կամ PlayStation 4-ի joystick-ներով։ Ինձ համար սա ամենահետաքրքիր նորությունն էր եւ հիմա մնում է նորմալ կոնսոլային խաղերը լինեին Apple TV-ի համար։ Անցնենք Apple Watch-ին։ Նոր ծրագրի թարմացման մեջ կհայտնվի հաշվիչը Apple Watch-ի համար, ինչպես նաեւ ձայնի ձայնագրման ծրագիրը եւ audio գրքերը։ Բացի դրանից այսուհետ iPhone պետք չի ունենալ, որպեսզի ծրագրեր քաշել ձեր Apple Watch-ի մեջ, քանի որ առանձին App Store է լինելու հատուկ ժամացույցի ծրագրերի համար։ Իհարկե, ինչպես միշտ, Apple-ը ավելացրեց եւս մի քանի ժամացույցի էկրաններ, ինչպես նաեւ նոր ֆունկցիաներ, որոնցից են բարձր ձայնի ստուգման դեցիբելով մեթոդը եւ ձեր ակտիվության տրենդերը առողջության ծրագրի մեջ։ Որ ճիշտն ասեմ, անգլերենով այս ամենը շատ ավելի լավ է հնչում, բայց հենց թարգմանում ես հայերեն, ոնց որ ինչ-որ բարերի աջապ սանդալ դառնա։ Ինչևէ, հաջորդը iOS։ Նոր iOS-ը իհարկե iOS 13-ն է։ Այսուհետ բոլոր ծրագրերի ծավալները 50%-ով փոքրանալու են, իսկ թարմացումները 60%-ով ավելի թեթև կլինեն։ Սա ընդդիր նորություն է, եթե դուք քիչ տեղ ունեք ձեր iPhone-ի մեջ ազատ, քանի որ այս ափդեյթը կազատի բավականին մեծ տարածք։ Իսկ եթե ունեք iPhone 10, 10S կամ 10R, ապա ձեր Face ID-ն 30%-ով ավելի արագ կաշխատի։ Հաջորդ նորությունը՝ լրիվ նոր քարտեզներ, սկսած Ամերիկայից։ Նոր քարտեզների մեջ կլինեն ավելի շատ դետալներ եւ Google Maps-ի պես կլինի Street View ֆունկցիա։ Եթե այսպես լավ իրականում աշխատի, ինչպես նաեւ այլ երկրներ եւս գա, ապա շատ ուրախ կլինեմ։ Երբեմն, երբ ձեր iPhone-ով այցելում եք կայքեր կամ քաշում եք տարբեր ծրագրեր, ապա կտեսնեք այսպիսի էկրան։ Այս կնոպկաների միջոցով կարող եք շատ ավելի արագ գրանցվել այս կամ այն ծրագիր։ Խնդիրն այն է, որ Apple-ը չի վստահում, որ ձեր անձնական ինֆորմացիան կպաշտպանվի այս provider-ների կողմից, եւ այդ պատճառով ստեղծում է sign in with Apple գրանցվելու մեթոդ։ Իհարկե, մնացած մեթոդները եւս թողելու են, որ դուք կարողանաք օգտագործեք, բայց սա իրականում լուրջ քայլ է Google-ի եւ Facebook-ի դեմ։ Բավականին շատ տեղերում կարող եք հանդիպել այսպիսի արագ գրանցվելու ֆունկցիա, կլինի դա Twitter-ի կողմից, Google-ի, թե նույնիսկ Instagram-ի։ Բայց օրինակ ես չեմ սիրում իմ իսկական անունը օգտագործել, ինչպես նաև իմ հիմնական էլեկտրոնային փոստի հասցեն, քանի որ պարզապես չեմ վստահում նամանավանդ Facebook-ին, թե ինչ են անելու իմ այդ օգտինֆորմացիայով։ Եվ ճիշտն ասած, ավելի լավ է այդ ամենը հանձնեմ Apple-ին, քան թե ասենք Facebook-ին։ Սա իմ անձնական կարծիքն է։ Ավելին ասեմ, այս միջոցով Apple-ը հնարավորություն է տալիս ձեզ չտալ ձեր անձնական email-ը այս կամ այն ծրագրին։ Այսինքն Apple-ը հատուկ random հորինված email է սարքելու ձեր համար, որպեսզի այս ծրագիրը օգտագործի եւ ձեր անձնական email-ին ուղիղ կապ չկարողանա ունենալ։ Անցնենք նամակներին։ iMessage-ի մեջ հիմա կարող եք ձեր անունը փոխել, ինչպես նաեւ պրոֆիլի նկար դնել, եւ եթե ցանկանում եք, կարող եք կիսվել ձեր ընկերների հետ։ Ինչպես նաեւ ավելացրել են մի քանի emoji-ներ, emoji-ների կարգավորումներ եւ sticker-ներ։ Իսկ նկարների ծրագրի մեջ հիմա կարող եք ավելի շատ ֆիլտրներ օգտագործել, ոչ միայն նկարների համար, նաեւ վիդեոների համար եւս։ Իսկ ովքեր որ ունեն Apple-ի անլար ականջակալները, AirPod-ները, հիմա կարող են կիսվել իրենց երաժշտությամբ ուրիշ AirPod-ների հետ, որը թույլ կտա միաժամանակ նույն երաժշտությունը լսել։ Ամենաանսպասելի նորությունը այն էր, որ այսուհետ iPad-ները ստանում են իրենց առանձին օպերացիոն համակարգը, iPadOS-ը, որը իրականում sense թե այնպես տարբեր էր iOS-ից, քանի որ ավելի մեծ էկրանի վրա այլ ֆունկցիաներ կարող են Apple-ը տեղադրել, որոնք որ չկա iPhone-ի մեջ։ Եվ չնայած ստանալով նույն iOS 13-ի ֆունկցիաները, iPad-ը ավելի ու ավելի է տարբերվելու։ iPad-ի մեջ երբ կողքից բացում եք եւս մեկ ծրագիր, այսուհետ կարողանալու եք նաեւ այլ ծրագրեր միանգամից բացել, որոնք շատ հեշտ կարող եք փոխել։ Բացի դրանից ծրագրերը տարբեր էլեմենտներ կամ պատուհաններ են ունենալու, որոնք կարող եք անջատել եւ մի կողմ դնել, կամ տանել ընդհանրապես լրիվ ուրիշ էկրան։ Օրինակ կարող եք բացել երկու հատ Microsoft Word-ի Edge, կամ եթե օրինակ email եք գրում, կարող եք այդ գրելու պատուհանը մի կողմ դնել եւ ուրիշ mail կարդալ։
iPad-ին նաև արդեն կլինի կպցնել ֆլեշկաներ եւ SD քարտեր։ Ավելացրել են նոր ժեստերը copy-paste-ի համար, իսկ Safari-ի մեջ դրել են Download Manager, այսինքն iPad-ի մեջ կարող եք ֆայլեր քաշել ինտերնետից եւ պահել։ Մնացած բոլոր ֆունկցիաների մասին, որոնք այստեղ չպատմեցի, ես ավելի մանրամասն կպատմեմ առանձին վիդեոյի մեջ, որը կնկարեմ հենց որ iOS 13-ը հասանելի լինի այս աշնանը։ Այնպես որ սպասեք այդ վիդեոին։ Իսկ վերջում նշեմ iOS 13-ի իմ ամենաշատ սպասված ֆունկցիան՝ Dark Mode-ը։ Վերջապես Apple-ը մեզ թույլ կտա iOS 13-ում սևացնել ինչքան հնարավոր է շատ սպիտակ բան էկրանի վրա։ Իմ աչքերին օրինակ շատ ավելի հաճելի է նայել սևը, քան թե սպիտակը։ Էլ չասեմ, որ OLED էկրանների վրա ինչքան քիչ էներգիա է ծախսում, երբ սև է ցույց տալիս։ Թվում է թե փոքր բան է, չէ, բայց չեք պատկերացնում ինչքան մարդ է սպասում սրան եւ բոլորս ուրախացանք, որ այն ցույց տվեցին վերջապես։ Հիմա ասենք վերջին մասին Mac-ին։ Apple-ը ներկայացրեց նոր Mac Pro-ն եւ վերջապես աղբամանը փոխարինվեց 4K-ով։ Կատակը մի կողմ, այստեղ բավականին շատ տեխնիկական տվյալներ կան եւ ճիշտ ասած ես ինքս չեմ հասկանում շատ բաների մասին, բայց եթե ձեզ համար հետաքրքիր է, կարող եք նայել հենց կոնֆերենցիայի այս մասը վիդեոյով Apple-ի կայքում նոր Mac Pro-ի մասին։ Ես համոզված եմ, որ եթե դուք հասկանում եք պրոֆեսիոնալ դեսկտոփ համակարգիչներից եւ ինչպես են դրանք ստեղծվում, ինչ կարող եք մեջը փոխել, ապա բոլոր անգլերեն տերմինները sense թե այնպես կիմանաք եւ ձեզ համար պարզ կլինի, երբ որ կարդաք այս տեքստը։ Սա հասանելի է հենց Apple-ի կայքում։ Իսկ Mac Pro-ն երկու մասից է բաղկացած՝ case-ով համակարգիչը եւ առանձին 6K էկրանը։ Մեկը մեկից թանկ։ Իսկ հիմա ասենք ծրագրի մասին։ Այո, macOS-ը եւս թարմացավ եւ նոր update-ը կոչվում է Catalina։ Այսուհետ Mac-երի վրա չի լինելու iTunes եւ ընդհանրապես մոռանում ենք iTunes-ի մասին։ iTunes-ը փոխանիվում է Apple Music-ով, Apple Podcast-ով եւ Apple TV ծրագրերով։ Catalina-ն նաև ավելանում է sidecar ֆունկցիան, որը թույլ կտա ձեր iPad-ը օգտագործել որպես երկրորդ էկրան ձեր MacBook-ի համար։ Կարծում եմ սա շատ հավես ֆունկցիա է, որ թույլ կտա օրինակ Photoshop-ով աշխատողների համար, կամ ովքեր որ նկարում են, հեշտությամբ օգտագործեն Mac-ի էկրանը, որպեսզի գծագրեն։ Քանի որ կարող եք գնել Apple-ի մատիտը, Apple Pencil-ը եւ դրանով կառավարել ձեր Mac-ի էկրանը փաստորեն։ Կարծես թե Apple-ը ամեն ինչ անում է, որ touchscreen MacBook-ին փոխարինեն այս բոլոր ֆունկցիաները։ Այս sidecar ֆունկցիայից բացի, նաև կա նոր Project Catalyst-ը։ Այն թույլ կտա ծրագրավորողներին շատ հեշտ iPhone-ի կամ iPad-ի ծրագրերը օպտիմիզացնել Mac-երի համար։ Եվ արդեն շուտով մենք կտեսնենք խաղեր, օրինակ Asphalt 8-ը Mac-ի վրա այս ծրագրի միջոցով։ Իմիջիայով ծրագրավորողների համար, ովքեր որ ծրագրեր են գրում Swift լեզուով, նաև կունենան հնարավորություն օգտագործել Swift UI-ը, որը հեշտությամբ թույլ է տալիս կոդը գրել, փորձարկել ձեր iPhone-ի վրա կամ էմուլյացիա անել։ Եվ վերջում նշեմ շատ տարօրինակ, բայց հետաքրքիր ավելացում macOS-ի մեջ, որը թույլ կտա ձեր անջատած համակարգիչը գտնել ինտերնետով։ Այո, ճիշտ լսեցիք։ Ինչպես հասկացած, սա միայն Mac համակարգիչների մասին է խոսքը գնում, չնայած iPhone գտնելը այս եղանակով շատ հարմար կլինել իմ կարծիքով եւս։ Իսկ լոգիկան հետեւյալն է։ Երբ դուք անջատում եք ձեր MacBook-ը, ինքը շարունակում է Bluetooth-ով ուղարկել իր գտնվելու վայրը իր կողք գտնվող այլ անծանոթ թե ծանոթ iPhone-ներին։ Եվ այսինքն այդ անծանոթ iPhone-ները, որոնք որ գտնվում են ձեր MacBook-ի շուրջը, ասենք կլինի ձեր հարևանի iPhone-ը օրինակ, չէ՞, կուղարկի Apple-ին այդ ձեր համակարգչի ինֆորմացիան, որը իր հերթին ձեզ կհայտնի ինտերնետով ձեր համակարգչի վայրը։ Հետաքրքիր է, ինչքանով է սա պաշտպանված, ասենք ինչ ինֆորմացիա է տալիս ուրիշ մարդկանց, կարելի ասել Apple-ը, որը որ ի հերթին հետո ձեզ է հետ տալիս։ Բայց կարծում եմ սա, եթե ճիշտ աշխատի, կօգնի շատերին, որպեսզի իրենց MacBook-ները չկորցնեն։ Այսքանը, բավականին շատ երկար խոսեցին WWDC 2019-ի կոնֆերենցիայի ժամանակ, մոտ 2.5 ժամանոց վիդեո է, եւ եթե ցանկանում եք, կարող եք ինքներդ նայել։ Իսկ այս վիդեոն պարզապես փորձեցի ստեղծել, որպեսզի ընդհանրացնել կարևոր հետաքրքիր նորությունները կապված երեկվա կոնֆերենցիայից եւ ձեզ հայտնեմ։ Ուրախ կլինեմ, եթե կիսվեք սոցկայքերում այս վիդեոյով, բաժանորդագրվեք ալիքիս, եթե ձեզ հետաքրքիր է նմանատիպ վիդեոներ։ Ձեր հետ մի կան, կհանդիպենք մոտ ապագայում։ Վայ ժողովուրդ ջան, մոռացա ասեմ, որ iOS 13-ը հասանելի կլինի հետեւյալ սարքերի վրա։ Օկեյ, գնացի։